Բանակը իրեն պահեց օրինապաշտ, ես այդպես ինձ չէի պահի։ Երեկվա մեր այս բանից հետո, երբ որ մենք վերցեցինք Դեմիրճյան փողոցը, եւ երբ որ այդ հրամանը լիներ, ես Օնիկի տեղը լինեի, կձերվակալ էի Նիկոլ Փաշինյանին։ Ինքը չգնաց այդ քայլին, բայց պարզվեց, որ Նիկոլ Փաշինյանը դեռ չի հաղթել, որտեղ բանակը նորից ասեց, ճիշտ է, Օնիկը դուրս է գալիս, բայց մենք մնում ենք նույն կարծիքին, մեր երկրի վտանգը դա Նիկոլ Փաշինյանն է, եւ դա հայտարարվեց բանակի կողմից, դա հայտարարեցին, ինչ կամ գեմ մեկին եմ կարտացել, կորպուսի հրամանատարը։ Հիմա ինչ է սպասում բանակին։ Նախ առաջ ինչ է ուզում Նիկոլ Փաշինյանը։ Ինքը կուզենա այդ բոլոր ստորագրողները, որոնք փետրվարի 25-ին ստորագրել էին, բոլորին դուրս հանի, բանակը նորից ջարդի, մենք նորից նոր պատերազմի առջև ենք կանգնած, հիշեք այդ բանը, ինքը մեկ բանակը ջարդեց այն պատերազմից առաջ, հիմա էլ ուզում է ջարդել, կհաջողվի իրեն։ Դա կախված է և մեզանից, և կախված է նրանից, թե զինվորականությունը ինչ կամ երկար կշարունակի ենթարկվել տարբեր անօրինական հրամաններին։ Ես կոչ եմ անում, որ չենթարկվեն։ Մենք սկսեցինք, երբ որ բանակը դեռ կողնորոշված չէր, բանակը կողնորոշվեց, դա մեզ մեծ ուժ տվեց, մենք շարունակելու ենք մեր պայքարը, չկա Օնիկ Գասպարյանը, ավելի շուտ ինչ-որ իրավական հարցեր են, որը ես չեմ էլ ուզում խորանամ այդ իրավական հարցերի հետ, բայց մենք նույն ձևի շարունակելու ենք այս պայքարը։ Իմացեք, որ ամեն մի հետ կանգնողը ինքը ոչ թե շարժմանն է դավաճանում, ինքը դավաճանում է հայրենիքը, սա շարժման հարցը չի։ Շարժման մեջ հավաքված են ինչ-որ կուսակցություններ, բազմաթիվ մարդիկ կան, որ այդ շարժումը չեն ընդունում, իրանց գործն է, ճիշտ են անում կամ սխալ են անում, բայց ես նորից ասում եմ, արթնացրեք ձեր բնազդը, սրանից պետք է ազատվենք ամեն գնով, չի կարելի թողնել սրա իշխանությունը։ Եվ մենք մեր գործընկերներով նույն ձևի շարունակելու ենք, մի օր կլինենք 10 հոգի, մյուս օրը կլինենք 100,000 հոգի, բայց մի օր կլինենք 2 միլիոն հոգի, և հարցը կլինի վերջացած։